Կտրում եմ ճամփա։ Մա դուրս արի։ Կտրում եմ ապել ճամփա։ Ճամփա տվեք։ Լավ, մի երուսեք։ Կտրում եմ գրացեք մեզ։ Գլխավոր շտաբի հայտարարության մասին ինչ կասեք։ Դու դինոր չես ճանաչում, դու փոքր ես։ Իսուրի տուրի կապել։ Բայց պեսորը չէ, հարամին չի կարա։ Բանը չէ, փոքր չէ, բայց նրանք չի կարա։ Չի կարա։ Չէ, մենակ դուրս դիները բանանես։ Չհասկացա, դուք դեմ եք գորակ։ Բայց ի՞նչ է։ Մենք այս օդ օրը ի՞նչ է, ի՞նչ է ուզում։ Բացրագրեք, ծրագրեք, ի՞նչ եք ասելու նորարեք։ Մարդին Նազարի շուտով։ Խոսանք, այսօր մենք։